ողջունին բոլոր բաժանորդներին, ովքեր բաժանորդ չեն, ապա բաժանորդագրվեք Image-ին, քանի որ երբ որ ես մտնում եմ YouTube-ը եւ տեսնում եմ ստատիստիկան, հիմնականը մեծ ամաստության դիտողների, դրանք բաժանորդ չեն իմ ալիքին։ Ապա բաժանորդագրվեք իմ ալիքին, քանի որ եթե հիմա այն 7000 է, հետագայում լինելու է 10 ու 100, ու դուք կասեք գրանցվել եք իմ մոտ այն ժամանակ, երբ որ ես ունեցել եմ 7000 բաժանորդ։ Այլ չեմ ասում այն բաժանորդներին, ովքեր որ գրանցվել են իմ edge այն ժամանակ, երբ որ ես ունեի 7 թե 800 բաժանորդ։ Այսօր ես ճիշտ ասած որոշել եի, որպեսզի պատրաստեմ որևիցե մոտիվացիոն վիդեո, բայց այս շաբաթվա մոտիվացիան կլինի հենց այս վիդեոն, այլ ավելի ճիշտ ոչ թե մոտիվացիան, այլ ավելի ուսուցողական վիդեո։ Ավելի ճիշտ ոչ թե մոտիվացիա, այլ կխոսենք այն մասին, թե ինչու չնայել լուրեր, ինչու չդիտել քաղաքական շոուներ, ինչու քաղաքականության մեջ ընդհանրապես չմտնել, ինչու ինչպես ու ինչ ձևով եւ ինչու համար հեռու մնալ այդ ամեն ինչից։ Դիտեք այս վիդեոն միջև վերջ, որպեսզի հասկանաք այս ամեն ինչը։ Դե սկսեցինք։ Նախ առաջինը ուզում եմ ասել, որ ես վիդեոներ գրեթե բոլորը գիտեն, որ ես վիդեոներ ստեղծելուց առաջ, բացի մոտիվացիոն վիդեոներից, դե բնականաբար մոտիվացիոն վիդեոները ես ռուսերենից թարգմանում հայերեն, ու հետո արդեն ձայնագրում եմ եւ արդեն սկսում եմ մոնտաժ անել։ Իսկ նմանատիպ վիդեոների համար ես ընդհանրապես տեքստ որևիցե չեմ հավաքում, քանի որ ես հիմա ուղիղ նայում եմ կամերային ու խոսում։ Տեսեք, ինչու ընդհանրապես չհետևել որևիցե լուրերին։ Հիմա բոլորը կասեն, որ չէ, ինչու տեղեկացված լինել լավա, չիմանանք երկրի իրավիճակը, չիմանանք սա, չիմանանք դա, ուրեմն լսեք ինձ ուշադիր։ Դուք առանց դա էլ, առանց լուրերին լսելու էլ, դուք միևնույնն է կիմանաք դրա մասին։ Այսինքն դուք գնում եք մետրոյով, որևիցե մեկը կխոսա ձեր կողքին, դուք գնում եք հասարակական տրանսպորտով, էլի հնարավոր է ռադիոն կամ վարորդը խոսա դրա մասին։ Դուք միևնույնն է կտեղեկացվեք իմ Facebook-ի մեջ, իմ Facebook-ի լիճնի Facebook-ից մեջ, այսինքն իմ account-ից մեջ, Facebook-ի site-ից մեջ, որովից էլ բոլոր լրատվական edge-երը բառից բուն իմաստով բլոկած են իմ մոտ։ Ես ոչ մեկին չեմ հետևում, չեմ նայում, ինձ այդ լուրերը չի հետաքրքրում։ Ինչի՞ չի հետաքրքրում։ Տեսեք, հիմա ասում եմ ինչու պետքա լուրել չնայեմ։ Տեսեք, դուք պատկերացրեք, առավոտյան արթնացաք, հեռախոսնեք մի անգամից վերցնում, դա գիտեմ, դա անգամ ես եմ վերցնում, չնայած իմանալով, որ սկզբի 30 րոպեն պետքա ասենք գործերի մասին մտածել, պետքա մտածել ինչ անել կամ այս կողմենք, բայց այս ամեն ինչը ես էլի մտածում, ուղղակի առաջին հերցնում հեռախոսած, բայց այստեղ արդեն բայց կա։ Հեռախոսը վերցնում եմ ոչ թե մտնում եմ ուղղակի Instagram ու Facebook, այսինքն կոպիտ ասած ռոբոտի նման, սենց եմ անում, չէ, այտենց չեմ անում։ Մտնում եմ ինչ որ ֆինանսական լուրեր եմ նայում, ինչ որ մոտիվացիոն կարող ինչ որ մի բան կարդամ, կամ նայում եմ ինչ որ իմ օրինակ իմ online խանութներին, որտեղով ինչ նամակներ կա, կամ տեսնում եմ ինչ-որ մեկնաբանություններ կա վիդեոների ներքևում, պատասխանում եմ որին, որ գտնում եմ, որ պետք է պատասխանեմ, նամակներն եմ նայում, այսպիսի բաներ։ Իսկ ինչ են անում հիմնականում մարդիկ, վերցնում են ու մտնում են Facebook, տեսեք, առաջի լուրը, այս մեկին այստեղ դանակահարեցին, այս մեկին այստեղ սպանեցին, այստեղին այստեղ սենց արեցին, այստեղին այնտեղ նենց արեցին, այսքան թվով մարդիկ մահացան ինչ որ կորոնավիրուսից, հա, ու նմանատիպ լիքը սենց նեգատիվ լուրեր։ Իսկ հիմա պատկերացրեք մյուս կողմը, վերցնում եք հեռախոսը ու նայում եք ձեր ֆինանսական կարգավիճակը, նայում եք թե դուք ինչ պետք է անեք, ինչ չեք արել, ինչ պետք է այսօր անեք, որը որ ես այսօր պլանավորել էի, որ նմանատիպ վիդեո պետք է նկարահանեի, դրա փոխարեն դուք կարդաք որևէ մոտիվացիոն, ուսուցողական ինչ-որ նյութ, ինչ-որ կարճ, թեկուզ նաև վիդեո տեսնել մոտիվացիոն ու վերկենաք տեղից։ Դուք պատկերացրեք երկու հիմա տարբեր մարդկանց, մեկը արտնացել է տեսել է այս լուրերը, ու մեկը արտնացել է տեսել է այս լուրերը, ըստ ձեզ, ըստ քեզ, այհիմա քեզ եմ ասում, որ մեկը ավելի շատ շանս ունի, որ այդ օրվա մեջ իր գործերը ավելի հաջող կգնա, ու բացի այդ ինքը իր տոնուսը, այսպես ասած, տեղը կպահի, իր էներգիան տեղը կպահի, ու ինքը պոզիտիվ կմտածի, երկուսից որ մեկը։ Դե բնականաբար այն մարդը, որ առավոտյան դիտել է իր ֆինանսական կարգավիճակը, առավոտյան դիտել է ինչ-որ մի հատ մոտիվացնող լուր, առավոտյան տեսել է ինչ-որ մի բան, այսինքն ինչ-որ մի բան, հասկանում եք, պետք չի այդ լուրերը նեգատիվ են, լուրերի ուշադիր եղեք, ուշադիր լսեք հիմա, լուրերի 90%-ից ավելը դրանք նեգատիվ լուրեր են։ Լուրերից 90%-ից ավելը նրանք նեգատիվ լուր են։ Դուք երբեք լուրերով լավ ինչ-որ բան չեք լսի, կլսեք, բայց ասում եմ 10%-ը կլսեք, 10%-ից քիչը կլսեք, բայց այն մնացածի դեպքում դուք լսում եք միայն նեգատիվը։ Instagram-ը, նույնն Instagram-ին է վերաբերվում, ի՞նչ կապ ունի Facebook, Instagram, ռադիո, լուրեր, ընդհանուր լուրերը ուղղակի թողեք։ Ուզում եք տեսնեք, թե ինչ կա Instagram-ում։ Այ հիմա դուք եք տեսնում եք Instagram-ի image-ը, ես էստեղ ուղղակի sense ներքև եմ իջնում ու դուք տեսեք ես ինչերին եմ հետևում։ Այստեղ ոչ մի քաղաքականություն չկա, ոչ մի լուր չկա,
առավել եւս ոչ մի բան չկա։ Ես հետեւում եմ հիմնականը միլիոնատեր մարդկանց, միլիարդատեր մարդկանց։ Տեսնում եք, դուք գիտեք շատերդ, որ ես Instarding-ի շատ լավ հետևողներից մեկն եմ։ Ես ինձ մոտ գրանցվել եմ այն ժամանակ, երբ որ ինքը ուներ 2 թե 300,000 պատվիսկա, իսկ հիմա ինքը ունի մոտավորապես 1 միլիոն։ Ախր, բայց հասկացեք նաև մի բան։ Այստեղ կարևոր է որակը, իր 1 միլիոնանոց մարդը, դրանք բոլորը որակովն են, ինչպես նաև իմ Instagram-ից ու YouTube-ից բոլոր բաժանորդները, չէ՞ որ ես փնտրում եմ մաղված աուդիտորիա։ Տեսեք, ու եմ ես հետևում։ Մտեք բաժանորդակրվեք Energy-ին, որին որ ես եմ հետևում։ Միանգամայն նայեք, թե ում է հետևում նաև Instarding-ը ու բոլորին բաժանորդագրվեք։ Քաղաքականությունից, ինչ որ շոուներ, հեռուստացույց, ընդհանրապես խաղեր, թողեք այդ ամեն ինչը, պետք չի ձեզ դա։ Դրանով դուք ձեզ ինքներդ ձեզ վնասում եք, դուք դրանով ձեզ օգուտ չեք քաղում։ Նայեք նենց բաները, որից որ օգուտ եք քաղում, լսեք այն բաները, որից որ օգուտ եք քաղում, իսկ մնացած ուղակի թողեք թող անցնի, հա, պահեք մենակ գլխի մեջ այն, ինչը որ ձեզ օգուտ է տալի, ինչը որ ձեզ մոտիվացնում է, ինչը որ ձեզ սովորացնում է, ինչը որ ձեզ ինչ-որ մի հատ ամեն օր մի հատ ինչ-որ մի նոր բան է տալի, ամեն օր որը որ մի քայլ ձեզ կտա, որ դու գնաք դեպի ձեր նպատակը, իսկ լուրեր նայելով, TV նայելով, խաղեր խաղալով, չգիտեմ, այդ քաղաքական շոուներ, քաղաքականությունը ընդհանրապես նայելով, բանանով դուք հասկացեք, ոչ մի բան չեք սովորի, ու դուք ոչ մի բան չեք էլ կարող անեք։ Այսինքն, դուք նայում եք ինչ-որ միտը, մի քաղաքական գործիչ այսինչ մի բան արեց, այնտեղ նայում եք դուք ինչ է ձեր հետ լինում։ Մենակ մի բան, ուրիշ ոչ մի բան չի կարա լինի, ասեմ հիմա ինչա լինում։ Ուղղակի ներվայնանում եք, վերջ։ Դուք չեք կարա գնաք այդ քաղաքական գործիչին հանեք իր պոստից, որպեսզի նա, ասենք, ասենք ինչ-որ մի բան չանի, չեք կարա, հասկանում եք։ Էդի օրինակ ես հիմա այս պահին վիդեոն նկարահանում, չէ՞։ Ես չեմ կարա բնականաբար տենց ինչ-որ մի բան անեմ, նախ ինձ պետք էլ չի, երկրորդն էլ ես չեմ էլ հետևում, երրորդն էլ ես չեմ կարա, որովհետև ուղղակի այդ ամեն ինչ նայելով մի բան կլինի ձեր հետ, ներվայնանաք ուղղակի։ Ու այդ իմ հետ էլ է լիքը լինում, պահա լինում իմ մոտ, չգիտեմ ոնց մի հատ լուր է լինում, երևի բաց է թողած լինում իմ բլոկների, հա, ցանկի մեջից, երևի բաց եմ թողել մի ամիտ կամ չի հանդիպել, որպեսի բլոկ անեմ, կարող է պահի տակ նայեմ ու անկախ ինձնից արդեն տրամադրությունից միանգամից ընկնում եմ, բան հետո ասում եմ, իրոք էլ ինչ եմ անում, միանգամից փակում եմ ու ինչ-որ մի բան եմ նայում, որ իմ մոտ ամեն ինչ շփկվի, հա, սենց ասած։ Քաղեք այն, ինչը որ ձեզ օգուտ է։ Օգտվեք նրանից, ինչը որ ձեզ օգուտ է, այլ ոչ թե վնաս է։ Իսկ այդ ամեն ինչը հաստատ վնաս է ձեզի։ Փորձեք ոչ թե նայել ինչ-որ շոուներ, ինչ-որ ծրագրեր, հեռուստացույցով ինչ-որ բան, ուրիշի կյանքն են քննարկում, այնտեղ չգիտեմ ինչ են խոսում, այնտեղ ընդհանրապես մեկը մի հատ բաժակա գտա հեռախոսը ասես դրելա վրան խոսում, ի՞նչ է կատարվում մեր երկրում, բանա այսպես բոլորը խոսացող են դառել կամ խոսացող են կամ գործ ունեք այդ բոլորի հետ, իրանց հետ ընդհանրապես գործ ունեք, մի լսեք, դուք լսում եք ուրիշներին, թողնելով ձեր սեփական կյանքը, հասկանում եք, ժամանակացույցի սլակն նա մենակ մի կողմ ա գնում, հակառակ կողմ չի կարա գնա, հասկացեք, դուք ձերքով կարաք հետ տակ ժամանակը, հա, ձերքով, բայց ինքը այն կողմ ա գնում, իսկ այդ ժամանակը դա ու ժամանակ չի, դա կյանքն ա, ժամանակը կյանքն ա, այդ չիմանաք, որ ժամը գնաց, պա մի վարկյանն էլ որ անցավ, հետ չեք կարա բերեք դա, այդ հասկացեք, ու դուք հիմա ձեր ժամանակը անիմաստ անցկացնում եք այտենց ինչ որ շոուների վրա, ինչ որ լուրերի վրա, ինչ որ քաղաքականության վրա, ինչ որ այսպես անիմաստ բաների վրա, փոխարեն թողնելով գրքերը, փոխանեն գրքերը, ասեցի հիշա, անպայման կլինի գրքերի մասին վիդեոն, ուղղակի ես հիմա չեմ նկարանում, ինչի, դե բնականաբար, եթե ես գրքերը չեմ կարդացել, ձեզ ոնց խորհուրդ տամ, ես հələ դեռ կարդում եմ, սպասեք դրան կլինի, այդ ամեն ինչին դուք հետևում եք, բայց չեք կարդում գրքեր, այդ ամեն ինչին կհետևեք, բայց դուք չեք կարդում ինչ-որ ֆինանսական ինչ-որ նորություններ, ձեր ֆինանսական գրագիտության աստիճանը չեք բարձրացնի, չեք սովորի ինչա փողերի կառավարումը, երկրորդ վիդեոն էլ կլինի անպայման, այդ ամեն ինչը ինչը որ ձեզ օգուտ է, թե մոտիվացիոն վիդեո կլինի, թե ուսուցողական վիդեո կլինի, թե որևիցե ինչ որ տեքստ կլինի, թե ինչ որ մեկի խելացի միտքը կլինի, որը որ մոտավորապես 20-30 տարի առաջ չէին էլ կարող մարդիկ իմանալ, բայց հիմա կա ինտերնետ, պատկերացնում եք, դուք ուղղակի ճիշտ պետք է օգտվեք, պետք է մտնեք ինտերնետ, ոչ թե գրեք ինչ որ ինչ-որ քաղաքականության հետ կապված ինչ որ լուրեր կամ ինչ որ բան, այլ պետք է գրեք, դուք պետք է գրեք ինչ որ մոտիվացիոն նյութ կամ վիդեո, նայեք ու դրանից քաղեք ձեզ, բան սովորեք, անպայման պահեք բլոկնոտ, որի մեջ դուք ամեն օր կգրեք այն ամեն ինչը, ինչը որ դուք պետք է հետագայում անեք կամ ձեր ինչ որ մտքերը կամ ինչ որ քաղեցիք այդ վիդեոից, առաջ գրեք, որ հետո օրվա մեջ, շաբաթվա մեջ մի անգամ բացեք կարդակ, վсё, դա տպավորվի ձեր ուղեղի մեջ, որ դուք անիմաստ ձեր ժամանակը չօգտագործեք, ուրեմն այդ ամեն ինչը հասկանալով, եկեք վերջացնենք այս վիդեոն ու ձեզ ասեմ, մի նայեք որևիցե քաղաքական լուրեր, դա ձեզ պետք չի, մի նայեք հեռուստացույց,
ֆիլմեր դիտելուց էլ նայեք նենց ֆիլմեր, որը որ ձեզ օգուտա տալիս։ Օրինակ ես top 10 ֆիլմեր վիդեոներ ունեմ, բայց հաստատ համոզված եմ այդ վիդեո նայողների երևի թե 80%-ից ավելը չեն դիտել այդ բոլոր ֆիլմերը, ու դա վատ է։ Ասում, եթե իմ ժամանակ, օրինակ եթե դու 16-17 տարեկան ես ու իրականում դա շատ լավ տարիք է, ես այդ ժամանակ կուզենայի sense ին նման մեկը խոսել, ես այդ վիդեոն նայի ու ասել, լավ, մի վարքի անտենամ այդ ինչ ֆիլմերա ու նայեմ։ Գրքերի մասին ճիշտ է, հələ դեռ չկա, բայց սպասեք նաև գրքերի մասին վիդեո։ Գրքերի մասին վիդեո է կլինի, թե կոնկրետ ինչ գրքեր կարդալ։ Մի խոսքով, խաղեք ձեր համար օգտակարը, սովորեք օգտակար բաներ, ձեր կյանքին պետք է կան բաներ, այն անգամ որ կես քայլ ձեզ կտանի ձեր հաջողությանը, այդ սովորեք, հետևեք ձեր ֆինանսական կարգավիճակին, դարձեք ավելի խելացի, սովորեք ավելի շատ լեզուներ, ուղղակի գնացեք առաջ, մի կանգնեք, անգամ պետք չի կանգնել, ուղղակի գնացեք առաջ, ու ընդհանրապես կարևոր չի, դուք տեսնում եք ձեր վերջնական ուղու կետը թե չէ, որտեղ եթե օրինակ մենք ինչ օրինակ վերեմ Երևանից օրինակ գրում ենք Դիլիջան կամ Սևան կամ չգիտեմ Ջերմուկ կամ որևիցե այլ քաղաք, մենք ամբողջ ճանապարհը չենք տեսնում, ճիշտ է, մենք տեսնում ենք օրինակ այն ճանապարհը, ինչը որ այդ պահին մեր աչքերը մեզ թույլատրում է, որտեղ այնտեղ կա ծառ, այնտեղ կա սար, այնտեղ կա լեռ, այնտեղ կա չգիտեմ մեծ քար, բնականաբար մենք ամբողջ ճանապարհը չենք տեսնում, բայց ինչ արինում որ մենք կարճ-կարճ այդ քիչ-քիչ տեսնել գնալով հասնում ենք մեր նպատակին, եւ հետեւաբար դրանից մենք կարող ենք նմանատիպ օրինաչափություն մեզ համար վերցնել հաջողության աստիճանները բարձրանալու համար, պետք չի տեսնենք մեր վերջնական նպատակը, դա պարտադիր չի, դուք կարևոր արդեն ձեր քայլը արել եք, ու արդեն առաջի, երկրորդ, երրորդ քայլից հետո դուք շարունակում եք անել ու հաստատ կհասնեք վերջում ինչ որ մակարդակի, որից հետո նույնպես նորից կսկսեք շարժվել առաջ, վերջ։ Իսկ նմանատիպ վիդեոներ նայելով, ձեր ժամանակը մերցնելով, հա, հենց սենց ասեմ, անիմաստ ինչ որ վիդեոներ նայելով, պրանքներ նայելով, ինչ որ չգիտեմ, սենց ինչ որ ժամանակ մերցնող, վсё, դրա մեջ դուք արդեն հասկացեք, ինչ ինքը կարճ խոսքա, որի մեջ լիքը մտնում է տենց փոքր բաներ, ուղղակի այսինքն դրանք վերցրեք, դրեք մի կողմի վրա, անգամ թաղեք հողի մեջ, որ հանգարց ինքը չհելնի, չնայած մի թաղեք, կարողա ցիլտա, ուղղակի հերու քշեք, թող գնա, դրանցից գործ չունեք դուք, ձեզ համար վերցրեք այն ամենակարևորը, այն ամենակարևորն էլ մի հատ մաղեք, մաղեք, որտեվ հիմա այնքան ինֆորմացիա կա աշխարհում, այնքան բան կա, մեկը սա է ասում, մեկը նայ է ասում, բոլորն էլ, բայց իրականում ճիշտ են, հիշում եք ես մի հատ այսպես խոսք եմ ասել, այսքան դա ես չեմ ասել, դա Հենրի Ֆորդի խոսքերից մեկն է, որը որ մի քիչ վերափոխումով սենց ենք ասում, եթե դու մտածում ես, որ ինչ-որ մի բան կարող ես անել, դու ճիշտ ես, եթե դու մտածում ես, որ ինչ-որ մի բան չես կարող անել, դու նույնպես ճիշտ ես, երկու դեպքում էլ ճիշտ ես, այսինքն եթե մտածում ես, որ ես սա քո համար կաշխատի, դու ճիշտ ես, դա կաշխատի, մտածում ես, որ դա այդ խորհուրդը օրինակ քո համար չի աշխատի, էլի ճիշտ ես, չի աշխատի, դա քո համար վերջ, ֆիլտրացրեք այդ ամեն ինչը, դրեք ձեր ուղեղի մեջ ու սկսեք շարժվել, գնացեք առաջ, չենք մոռանում նաև անպայման բաժանորդագրվել image-ին, սեղմեն զանգակը, որպեսզի նոր վիդեոն լինի, առաջինը հենց դու տեղեկացվես դրա մասին, եւ նաև չենք մոռանում հրավիրել ձեր բոլոր ընկերների image-ը, լավ մնացեք, քաղաք ձեր համար լավ բաներ, ստեսություն, կհանդիպենք հաջորդ վիդեոներում։